հարցը քննարկենք երազանքի տակ ունենք մի կատարած քայլի ճիշտ ներնելը եւ ցանկանում եք ուսակցություն տանի այնպեսի ճանապարհային աշխատանքային ուսակցություն ինչպեսին է ինքը վարել ազգային ժողովը եթե ես չեմ կարծում որ մեր պարլամենտարիզմի պատմության մեջ ունենք նման ունեցող ազնվորություն որը հենակել է նմանատիպը պարոն Դավակյան շնորհակալ եմ Ուղարկեմ լրագրողներին, ես շնորհակալություն եմ հայտնում մեր ուսակցության վարչությանը, ուսակցության անդամներին, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ նման ներկայանալի մասնակցության համար։ Ես համոզված եմ, որ լրատվամիջոցների հետ մեր աշխատանքները կլինեն բարձր մակարդակի վրա և այժմ ես պատրաստ եմ պատասխանել ձեր հարցին։ Ինչ վերաբերում է պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի հետ մեր համագործակցությանը ապա մենք երկրում ստեղծված իրավիճակի գնահատման վերաբերյալ ունենք ընդհանուր տեսակետներ և ընդհանուր մոտեցումներ, մեր համագործակցությունը ոչ միայն շարունակվում է, մեր համագործակցությունը խորանում է և դա պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ մեր ուսակցության և Սեյրան Օհանյանի գնահատականները երկրում ստեղծված ծանր իրավիճակի և այդ ծանր իրավիճակից դուրս գալու վերաբերյալ համընկնում են և մենք այն կարծիքին ենք և մեր ուսակցության բանաձևում դա հայտարարվեց, որ միայն միասնաբար համախմբված ձևով կարելի է մեր երկրում խաղաղ ճարապարով խորհրդանական ընտրությունների արդյունքում հասնել իշխանապողության։ Մենք լայն կոնսոլիդացիայի կողմնակից ենք, որի կողմնակիցն է նաև պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Ես ծանոթ եմ այդ հրապարակումներին և եթե ուշադրություն եք դարձրել, իմ ասուլիսի ընթացքում ես հայտարարեցի, որ ես հանդիպումներ եմ ունեցել տարբեր ուսակցությունների ղեկավարների հետ, բայց քանի որ այդ հանդիպումները շարունակական բնույթ են կրում և դրանք քաղաքական կոնսուլտացիաներ են, ապա ես ներկայումս ոչ նպատակահարմար կհամարեի որոշակի անուններ հրապարակելու։ Ընդհանրապես կարող եմ ասել, որ կա համախմբման և կոնսոլիդացիայի մեծ հնարավորություն և ցույց տալու եմ, որ առաջիկայում դուք դրան ականատես կլինեք։